Ժամանակակից հայերը ընդամենը մեկ բան են կարգապահ անում, այդ ծնունդ նշելն է։ Մնացած գործերը մենք կարգապահ չենք անում։ Պատերազմի ժամանակ կարգապահ չեն, գալիս են, նկարվում են, լուսանկարվում են, ամեն ինչ անում են, բայց այն որ հեն դրանց նմանների պատճառով եմ ես մենակ անցել թշնամու թիկունք ու քաղաքային պայմաններում էական չէ որտեղ ժամանակակից հայերը միայն ծնունդներն են նշում կարգապահ։ 3 օր հետո նշեք։ Ինչու եք հենց այդ օրը նշում։